Ողջույն, բարի գալուստ մեր վիդեո, նոր վիդեո, մենք այսօր բացելու ենք փաթեթ, չէ՞։ Որտեղից է եկել փաթեթը։ Այդի։ Այդտեղից է եկել։ Այդի։ Այդտեղ է թուղթ կա, որ մեր փաթեթը եկել է մեզ, չէ՞։ Այս փաթեթը մեզ ուղարկել է Ամերիկայում բնակվող մեր հայուհիներից մեկը, ով որ վարում է YouTube-ում vlog, lifestyle ոճի, երևի թե միակ հայ բլոգերնով ապրում Ամերիկայում եւ lifestyle-ը վարում։ Խոհարար էլի բլոգերներ կան, բայց ինքը որպես այդպեսին միակն է, ես անպայման իր ալիքը կթողնեմ նկարագրությունների դաշտում եւ կոմենտների բաժնում, իր անունն է Սիրուշիկա։ Ինքը ամուսնացած է այնտեղ, իր ամուսինն էլ է YouTuber, ամուսինի 3 միլիոն հետևոր։ Այս Սիրուշիկն էլ իր երեխու հետ որոշել է, որ պետք է անպայման բացի vlog ու նկարում է հետաքրքիր վիդեոներ, շատ հետաքրքիր։ Արիզոնայից ինչ-որ ֆերմաներ էին գնում, ելակ հավաքելու, բան, Լաս Վեգաս էին գնացնում, ու ընդդիր բաներ ունի իր ալիքում, կարող եք մտնել նայել, իսկ մենք հիմա վածում ենք, Սիր ջան շատ-շատ ապրես, հիմա մենք սկսենք բացելը գնանք ինչ կա, մի քիչ մոտի կարի ապեր։ Արի։ Մարդը չի համբերում, էլի։ Մենք շուշուտ պետքա բացենք։ Ցինք։ Պահի դուփը որ կարանամ բացեմ, չեմ կարում։ Այդտենց, ահա այդտենց։ Չի բացվում։ Նե, նմատի Հիմա սպասի, սպասի ամբողջությամբ բացենք։ Ահա։ Հիմա արի մի հատ ցույց տանք այնտեղ ոնց է, այսենց, ես մեր տուղթն է։ Ու մեզ լիքը նվերն է, կան կոնկրետ մամային։ Գնացինք, հերթով բացենք, այս ինչ է։ Էլիան։ Էդի որտեղ են քսում, բա պետքա ցույց տաս հեռախոսի մեջ։ Հələ ցույց տուր, որտեղ են էդի քսում։ Էդի, կոնկրետ էդի որտեղ են քսում։ Էքսի։ Էսի որտեղ են քսում փոքր։ Որտեղ ցույց տուր։ Էդի։ Այդ օպրակներ ցան են, կամ ցանը մեկը փոփոխվել, բայ հանի։ Սենց սիրուն չի խոլիկի մեջ, ես ինչ-որս լավ նա։ Էլայնա բադրու, ինք գուգլենք նա։ Էսպես մի քիչ կրենդա։ Ահա։ Ես անցանոք։ Մամայ դեմքին կսած է, ես սպասի, հիմա էսի։ Էն մեկը որտեղ են կսում, այդ պետք է գետնից դուրս մոյ, չէ՞։ Է, Սիրուշիկ, մեզ լիքը նվերներ ադրել, այսենց դիմակներ ա կտոր է, այսենց դիմակներ, նայլ է, այդ ես գիտեմ ինչ է, այդ ես բուշակում եմ ինչ է, մի խոսքով սենց, չորսը հա, կտոր է դիմակներ, ինչ ֆիրմա, դերմա, կոտ կոլագեն, ոնց հասկացա կորեականը։ Այս Levon Maybelline, կոչվում է Baby Skin։ Ուրեմն այսպես բանն է, պրայմերը, որ ծակոտիները փակում է, եթե չեմ սխալվում։ Այս ուրեմն Black Brown Cold աչքի պատչեր են։ Կարա բացեմ ցույց տամ մարդկանց։ Ահա աչքի պատչերը, այդ էլ են ճիպճիպաններից, կբացեն ճիպճիպ կանենք, հա, այսպես։ Ալա կոկո։ Ահա կոկոնա ձեզ ցույց տալիս, մեջը կթալիկ կա, չեմ ուզում ցույց տամ, կխլի։ Հա, այդ էնց հայտի լողը։ Ես ինչ է, չի բացվում, չի բացվում, որտեղ սկոճածը, ուրա սկոճածը, նիկս, ահա, լիկ լայներա։ Կթողաս ցույց տամ նոր։ Շորթերի մատի տան Nix-ից նյութ երանգն է, ամենա օգտագործվող, ամենա շատ օգտագործում եք էլ Butter Gloss, Nix-ի Butter Gloss շորթներն է։ Nix-ի Butter Gloss-ներն է, ես այնքան ուրախ եմ, որ սրանց վրա ցելոֆան կա, որ ցույց չի տալիս, հա, բացվում։ Այս երկուս իրար հետ մի գույնի է։ Չի բացվում, Յան։ Էսի չի բացվում։ Էսի դից է։ Էսի դից դնում է սեղանին, սենց։ Էսի չի բացվում։ Ակի։ Նե, դա դնում է սեղանին։ Նե։ Դե դու փորձի բացես։ Էս ի՞նչ է։ Ինը կոկո։ Ծանոթ ֆիրմայից։ Դու բացեն նայ։ Ինը կոկո։ Հա։ Հոնքերի համար նախատեսված
համ մատիկա համ գետ գրածա brow pencil plus brow gel ահա լնայ օ բայց ես մատիկի նման է բայց ցույց տա նա մոկակո ա ոչի նկարում հլա դու փորձի էսի բացես տես բացվում է էսի մի խոսքով ստացան մազիկները մատիկնա նե կուկուչի բացվում իսկ մատիկը այդա չի բացվում ես էս նկարում են ախ յո հլա էսի փորձի բացես մի խոսքով այդ դու էս տուշա էսի կոչվում է բեկալ դուր ցույց տանք էսի առաջին տուշն է ըղել բենեֆիտից Կոչվում է Bad Girl, շատ լավ տուշ է։ Անտի տուշ է։ Մեկ էլ էստեղ գալիս եմ Palette Cake։ Հիմա Palette Cake-ն ենք նայելու։ Ա, սենց երանգներ են, ամենօրյա դիմահարդարման համար նյութ երանգներ են, շատ լավ երանգներ են։ Ապրես շատ սիրուն գույները։ Անտի մեյքափ կարելի անել սրանով։ Չէ՞ լե, սրանով կարանք կսվենք։ Բայց ու՞ չես կարա կսվես դրանով։ Էս թաչին սո։ Մեքափը։ Կուկու բացա դու։ Կուկու ջան, պետք է բացեմ ես, որ մենք նա։ Մամա։ Ա՜ու։ Հիմա դες։ Վաո, ինչ էլ սիրում դու։ Պաչի բոտամ։ Դες բացեմ ես նա ու քեզի կտամ։ Wow, it's highlighted my palette աչքիս։ Մեյքափը highlighted։ Ay, since see you now. Ala highly you know. Ой, ты мой чер, эси фот сирум бана. Мама хотела вот. Ала го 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 го. Переси дэндэм чарфи эли? Ага. Make your cap cosmetic day plus night. Բացենք։ Օ, ինչ սիրուն է, ես շատ ծանոթ եմ։ Մի տեսակ ինքնին հիշացնում է Huda Beauty Desert Task-ը։ Այստեղ կնունի։ Հա, դուշա։ Սիրուն գույները, հա, ժողովուրդ է, Huda Beauty Desert Task-ի գույներն է։ Հետաքրքիր է, կարելի է փորձել, չեմ լսել այս քեփ ֆիրմայի մասին։ Ահա։ Երևի էլի ամերիկյան բրենդ է, որը ներկայացված չկա, հա, եվրոպական եւ այլ շուկաներում։ Ահա։ Այսքան էր մեր այսօրվա վիդեոն, մեր նվերներն այսքանն էին, մենք շատ արի միա շնորհակալություն ասենք, հա։ Դասա Դեկուի Տոտային։ Գույ։ Գույ, շատ-շատ շնորհակալ ենք մեր նվերների համար։ Վերջապես կթողեն, հա։ Իսկ չմոռանաք հետևել Սիրուշիկին YouTube-ով, իսկ մենք շատ շուտով կհանդիպենք։